Ելենա Արշակյանի «Մարիա» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Աբուլ ջան, ամենալավը դու ես, ապրես, համոզի Դավիթին, որ նկատեցիր, ցույց տուր, միգուցե մի բան կփոխվի, վերջապես ների Մարիային։ Հանգիստ թողեք Օֆային, նրա կյանքը դաժան է եղել, դեռ իրա հետևից եք ընկել, ամոթ է, մարդ եղեք։ Հեռուստադիտողներից ոմանք մեղադրում են Նոնային։ Նոնա, դու ոնց որ մոռացել ես, որ Օֆայի կյանքը քո պատճառով ա դժոխք դարձել։ Դավիթն արդեն չափն անցնում ա, սկի նեղացած աղջիկը նման կերպ չի պահի իրեն։ Նոնան ուզում եմ խելացի կին լինի, փրկի իր ամուսնությունը, Ռուբենն էլ խելքի գա։ Մենակ ես եմ սպասում Նոնա-Ռուբեն զույգի միասին լինելուն, գրել են հեռուստադիտողները։ Ոչ երանի Աշոտին, որ էդ ընտանիքում ա ապրում։ Աշոտը ճիշտ չի վարվում Ռուբենի հանդեպ, արդեն պետք ա ասած լիներ ճիշտը, եթե իրոք ընկեր է։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքը, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։